Ռուբ։ Ո՞վ է նա։ Ո՞վ է։ Քո դասարանցի։ Հայ, Հովճան։ Աստված։ Ռուզանի նոր նկարը։ Ռուզան։ Հա, սենց կարճ, խուճուճ մազերով, կանաչ աչքերով։ Ռուզան։ Էսի Ռուբ։ Ա, ես գիխի գիտեի անունը ռիպսի մեյա։ Երդվում եմ էլ Արամի հետ չեմ կարող աշխատեմ։ Արամը ո՞վ է։ Մեր կուրսի Արամը։ Արամ։ Քո դեմն էլ նստում էր։ Արամ, Արամ, Արամ։ Ա, նայ։ Ա, Արամը։ Ես դե մենակ Արամ Ասատրյանին գիտեմ։ Լսի, Ալիսան էլ ա գալու մեր հետ Ղափամա ֆեստին։ Ինչ։ Ինչի, ինչ Ղափամա ֆեստը որ պետքա գնայինք։ Էդ ինչ ֆեստ ա։ Հոկտեմբերի 18-ին, որ լինելու ա Շիրակի մարզի Նոր Կյանք գյուղում, ազգային երգ, պար, հայկական ուտեստներ, ձեռագործ աշխատանքներ, տրանսֆերով էլ իրանք են զբաղվում։ Հա, լավ հիշա, Ղափամա ֆեստը։ Քո սիրած Լավելի խումբն էլ ա ելույթ ունենալու։ Լավելի։ Լավելի, քո սիրած խումբը։ Լավելի։ Մի բան խմի, որ չմոռանաս, հա։ Ախ, Լավելին, հա, գիտեմ, ոնց չգիտեմ։ Խնդրում եմ, չմոռանաս, որ հոկտեմբերի 18-ին գնում ենք Ղափամա ֆեստի։ Հանկարծ չմոռանաս։